Տեղահանված ընտանիքների կացարանով ապահովման ծրագիրն Արցախում շարունակվում է։ 44 օրյա պատերազմի հետևանքով զոհված կամ անհետ բացակայող ճանաչված անձանց տեղահանված ընտանիքները կառավարության որոշմամբ կարող են բնակ տարածք ձեռք բերել նաև Հայաստանի Հանրապետությունում։ Աջակցությունն ուղղվում է հիփոթեկային վարկի, մայր գումարի և տոկոսագումարի մարմանը։ 1-2 հոգանոց ընտանիքներին տրամադրվում է 20 միլիոն դրամ, այսինքն 20 միլիոն դրամի վկայագիր, որով նա կարող է հիպոթեկային վարկ ձևակերպել և բնակարան ձեռք բերել։ 3 հոգանոց ընտանիքը 21 միլիոն, 4 և ավել արդեն 22 միլիոն դրամ։ Այսինքն այդ գումարի շրջանակներում նա կարող է բնակարան ձեռք բերել, եթե բնակարանի գինը ավելի քիչ է, մնացած գումարը կարող է օգտագործել վերանորոգման համար։ Գործադիրի ուշադրության կենտրոնում են նաև այն ընտանիքները, որոնք տարիներ, եթե ոչ տասնամյակներ շարունակ բնակարանի կարիք ունեն։ Խոսքը պահեստազորի սպաների, զինծառայողների և փախստականի կարգավիճակ ունեցող ընտանիքների մասին է։ Հանրապետության նախագահի կողմից որոշում է կայացվել, որ յուրաքանչյուր շենքից տոկոսային համամասնությամբ բնակարաններ ստանան շահառու բոլոր խմբերը, այսինքն հերթացուցակներում տարբեր ընդգրկված բոլոր խմբերը, թե զինծառայողները, թե փախստական ընտանիքների, միջալոց փախստական ընտանիքների համար կարգ է գրվում այս պահին կառավարության որոշման նախագիծ, որը ստորագրվելուց հետո արդեն կարող են նրանք էլ հերթագրվել։ 2020-ի պատերազմի հետևանքով Արցախի օկուպացված բնակավայրերից տեղահանվել է մոտ 9000 ընտանիք, բայց բնակարանային հարցերի կոմիտեն բնակարանի համար հայտ է ստացել ընդամենը 5000 ընտանիքից։ Կացարանով ապահովման կամ աջակցության այլ ծրագրերում ներգրավելու համար պոտենցիալ շահառու ընտանիքները պետք է փաստաթղթերը հանձնեն կոմիտե։ 5000 դիմում ունենք արդեն, որից շուրջ 3500-ը արդեն մուտքագրած է հատուկ այդ ծրագրի մեջ, որը բնակարան այդ բալային համակարգը ծրագրի միջոցով է իրականացվում, և այդ շուրջ 3500 մուտքագրված է արդեն էլեկտրոնային բազայում, և այն ընտանիքները, ովքեր չեն դիմել դեռևս, գործերը չեն հանձնել, կխնդրեինք, որպեսզի մոտ ժամանակը մաքսիմալ շուտ բերեն և հանձնեն թղթերը։ Բնակարանային հարցերի կոմիտեյում փաստաթղթերի ընդունման վերջնաժամկետը 2022 թվականի դեկտեմբերի 30-ն է։ Նարեկ Սահակյան, Տիգրան Սարգսյան, Օրլրատվական։